Գյուղի մշակույթի տունը կառուցվել է 1972 թվականին, ներկադրությամբ վերանորոգման անհրաժեշտությունում, սակայն այս վիճակում էլ գործում է։ Առաջին հարկում տարեցների սենյակն է, որը հավաքատեղի է դառնում ձմռան ամիսներին։ Այստեղ ստեղծված են նաև զբաղվելու համար անհրաժեշտ պայմաններ։ Խաղասենյակում տեղադրված է վառարան։ Սենյակը նաև միմյանց տեսնելու, աշխարհում ու Հայաստան երկրում կատարվող իրադարձությունների մասին միմյանց հաղորդելու տեղ է դարձել։ Գեղհովիտում մեծ տեղ է դրվում մշակութային կյանքին։ Գործում են տարբեր խմբակներ։ Երկրորդ հարկում են իրենց պարապմունքներն անցկացնում պատանի բռնցքամարտիկները։ Այն ստեղծվել է 2007 թվականին և արդեն լուրջ հաջողություններ ունի։ Վերջերս Վրաստանում կայացած միջազգային մրցաշարին Գեղովիտի խումբը ունեցավ 1 հաղթող և երկրորդ տեղ գրաված 1 մրցանակակիր։ Ակնկալիքները շատ մեծ է, առաջիկայում ունենք Հայաստան առաջնության առաջնություն, Գեղովիտ գյուղից ունենք լավ սաներ, որ պետք է մասնակցեն այդ առաջնություններին, հաղթողները նաև կմասնակցեն Եվրոպայի և աշխարհի առաջնություններին։ Ես վստահ եմ, որ այս տարի նույնպես կունենանք լավ մարզիկներ, որ կդառնան Հայաստան առաջնության հաղթողներ և կմասնակցեն միջազգային և Եվրոպայի առաջնություններին։ Մշակույթի տանն է պարապում և գյուղի պարի խումբը։ Մշակույթի տան դահլիճը հաճախ է լինում բազմամարդ և տարբեր միջոցառումների ժամանակ խումբը մասնակից է լինում իր համերգային ծրագրով։ Խումբը հաճախակի մասնակից է լինում և մարզում կատարվող միջոցառումներին ու համերգներին։ Ահա այսպիսին էր Մարտունու տարածաշրջանի Գեղովիտ գյուղը իր ներկայով ու անցյալի պատմությամբ։ Այսպիսին էին նրա մարդիկ իրենց ավանդույթ սովորություններով ու նկարագրով։